Ֆուտբոլի Հայաստանի հավաքականի ավագ Հենրիխ Մխիթարյանն արդեն Հայաստանում է եւ միացել է մեր ընտրանուն, որը նախապատրաստվում է Իտալիայի եւ Բոսնիա Հերցեգովինայի հետ կարեւոր հանդիպումներին։ Մեր ազգային թիմի ավագը իր ուրախությունն է հայտնել, որ խաղից օրեր առաջ արդեն սպառվել են հանդիպման բոլոր տոմսերն ու կարեւոր խաղի ժամանակ հանրապետական մարզադաշտը լեփլեցուն կլինի երկրպագուներով։ Շնորհակալ եմ բոլոր երկրպագուներին, ովքեր կլինեն խաղադաշտում, հույս ունենք լավ հանդես գալ, լավ արդյունքի հասնել, չնայած որ մրցակիցը հեշտ չի եւ հեշտ խաղ չի լինելու։ Իսկ ինչ վերաբերում է Բոսնիայի խաղին, ապա հույս ունեմ, որ նաեւ այդ խաղում լավ արդյունքի կհասնենք եւ կկարողանանք արդեն բոլորին ապացուցել, որ դեռ հնարավորություններ ունենք դուրս գալու Եվրոյի։ Հայաստանի հավաքականի ավակը խոսել է նաև Ռոմա տեղափոխվելու մասին, նշելով, որ ուրախ է միանալ այնպիսի թիմի, որը հարձակողական ֆուտբոլ է դավանում ու իր առջև մեծ նպատակներ է դրել։ Մխիթարյանը նշում է, որ կանի ամեն հնարավորը թիմին օգնելու և նոր հաջողություններ գրանցելու համար։ Խոսալով ակումբի ղեկավարների հետ, հասկացա, որ թիմի առաջ մեծ նպատակներ են դրված, որ ավարտեն Չեմպիոնների լիգայի զոնայում, որ կարողանան պայքարել Եվրոպա լիգայի ֆինալ դուրս գալու համար եւ նաեւ Իտալիայի գաղութի համար։ Ինչքան տեղյակ եմ, թիմը նոր մարզիչ ունի եւ շատ նոր ֆուտբոլիստներ, ինչ որ կարող եմ ասել, լավ կլինի նաեւ ինձ համար, որովհետեւ թիմը նոր է սկսում ձևավորվել ու ես էլ կարողանամ իմ ներդրումը ունենալ։ Հիշեցնենք, որ Մխիթարյանը Ռոմայի հետ վարձակալության հիմունքներով պայմանագիր է կնքել սեպտեմբերի 2-ին։ Հայաստանի հավաքականի ավակը 1 մրցաշրջանի համար կստանա 3.5 միլիոն եվրո, որին կարող են գումարվել նաև բոնուսներ։ Ռոման հնարավորություն կունենա հաջորդ ամռանը Մխիթարյանի տրանսֆերային իրավունքը ձեռք բերել 15 միլիոն եվրոյով։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։